Ես գիտեմ արդարեմ, ես գիտեմ իմ մոտեցում, ես գիտեմ իմ ժողովրդին կյանքում չեն խաբել։ Ինչ ասել եմ, մի բան էլ ավել արել եմ։ Այսօր Աստված վերևից սաղ տեսնում է։ Եթե ասեմ, ուժի զորով նրանք պետք է չմոռանան։ Հեղափոխությունից առաջ իրենց ասածը պահվածքը, իրենց մոտեցումը ժողովրդի կողքին կանգնելու, ինչ կեսօրվա իրենց մոտեցումները օր-օրի։ Ոչ մի բան մշտական չի, ժողովուրդ ջան։ Ես նորից եմ ասում, որպես մարդ, ձեզնից մեկը, բանվորի ընտանիքից եմ եղել, ես ձեզ ասեմ, բայց աշխատելով, ձգտելով աստծու կամոք, բոլորն էլ գիտեն, զրոյական վիճակ, ոչ պետական պաշտոն եմ ունեցել, այս մարդիկ սովոր են շանտաժի, մուտիլովկի, հարցադրումը հարցացում եմ, լուծումն էլ եմ ասում, եղբայր ջան, ճիշտ չեմ ասում, թող որևիցե մեկը հարցադրումով ասի պարոն Ծառուկյան, այս հարցադրումը սխալ ասում։ Օրեմը մի բան էլ ասեմ, սիրելի ժողովուրդ, որ հիմա տեղեր կան երեխաները անդիմակ են գնում, ես ասեմ, հիմնական ես վարակվել եմ, ինձ վարակել են, եւ վարակվել են իմ թոռները, թոռները փոքրահասակ երեխաները հիվանդ ջերմություն ունեն 1-2 օր, դրանից հետո առանց դեղի նրանք լավանում են, նրանք երիտասարդ աջող օրգանիզմ է, որը այդ վիրուսը, ես նորից եմ ասում, դուք տեսած կլնեք, տեսել եք, երեխան մի օր ջերմություն ունենում է ու լավանում է, դա հիմնական վտանգավոր է տարեցների համար, իմունիտետով թույլ մարդկանց համար, երեխաները, որը լիարժեք դպրոց մասկայով ոնց կարա գնա, ասենք ես նորից եմ ասում, եթե ես սխալ եմ ասում, թող ասեն Ծառուկյանը սխալ ասում, փոքրիկ երեխաները հիվանդանում են, դեպքեր հիվանդանալ հիվանդանում են, բայց նա դիմոդրականությունը այնքան ուժ եղա, որ դա տևում է մի օր, երկու օր, առանց դեղամիջոցի, որը եղել է իմ թոռների հետ, ոչ թե դեղ չեն օգտագործել, մի օր, երկու օր ջերմությունը լինում է, եւ այդ երեխաները նորից առողջ են, որ այսօր այդ խնդիրը պետք է կարգավորվի։ Ես ասելով, որ ասենք թե համաճարակի դեմ տարող պայքարը պետք է մասսայական լինի, ոչ թե ծանոթ բարեկամ, այն մարդը ծանոթ ունի, հիվանդանոցում տեղ կա, այն ամտեր մարդը կամ մեծահասակը, ատենց էլ ոչ նայող կա, ոչ օգնող կա, երեխաներն էլ ստե չեն, կարա ինքը հենց տենց մնա, բուժող էլ չլինի և մահանա։ Իմ ասերը, որ պետք է լինի մասսայական, տարածքային, բոլորը հավասար իրավունք պետք է ունենան, եթե հիմա տեստը սովորական են ամենամիջինը 17-ը, ես նույնպես եմ ասում, ունևորների համար թող լինի 100,000, ունևորը պետք չի գնա, ասենք թե ինչ-որ պետ պատվերով ստանա, այդ խնդիրը որ պետք է կարգավորվի, այդ հարցին ես մարտ ամսվանից եմ ասել, հիմա սկսում է նոր երկրորդ շրջանը, մենք ժողովուրդ տարածաշրջանում առաջինն ենք, 1 միլիոն ասենք թե քանակով որ վերցնեք, առաջինն ենք, Վրաստանը տվել է ասենք թե 19 մարդամասը, մեր մոտից 1200 մարդ, նրանք քանակով մեզից 1.5 անգամ ավելի շատ են, սա գալիս է, ինչ որ ասել եմ, որ մարդիկ իրենց տեղում չեն, ոլորտը չեն տիրապետում և չեն կարողանում ճիշտ կազմակերպել, որ մասսայական լինի ժողովուրդ, տարբերություն պետք է չլինի, մասային պետք է ասենք թե մասսական, որ բոլոր հիվանդները իրավունք ունեն, այ գնան, տեստել են, հանձնեն, կատել հանձնեն, դեղորյակն էլ ստանան, ոչ են տանում, եսիմ ինչ վիտամին է, ինչ է, մարդ իր հիվանդությունը բուժելու համար եկե ստացել է, դուք էլ ձեր գրպանից չեք տալիս, ժողովրդի կուտակված բյուջեն, որը կուտակված է, որ պետք է ծախսես ժողովրդի բարեկեցության համար, այլ ծախսում ես հիմնական ժողովրդի գոյատևությունը, առողջությունը պահպանելու համար, այսօր ասում եմ 300 միլիարդ կապիտալ բյուջեի գումարը, որ պետք է վերանորոգալ ծախսերի համար, չեն արել արդեն 3-րդ երամսակն է, 24 միլիարդ են ծախսել, այդ բոլորը տրամադրեք, դրեք, կամ 1 միլիարդ էլ ավել գումար բերեք, ասել եմ, ոչ մեկը ժողովրդից չի նեղան, այսօր 1,400,000,000 ավելացեք, պարտքը ոչ մեկ չի գիտի խի, ասում եք կնտիրը տնտեսական, բայց 1,400,000,000 բերել եք վարկ, ինչի համար եք բերել, որ պետական պարտք ավելացեք, խի, հիմա 1 միլիարդ բերեք, 500,000 ընտանիքի հասարակ թվաբանությունը, ամեն ընտանիքին 500,000 չեն, ամենածանր, ասենք թե թոշակառու ազատամարտիկա, այն անապով ընտանիքա, ամեն մեկին, որ այտենց հաշվենք 300,000, մոտավորապես $3,000 փող տվեք, ասեք ես ձեր հոգսերը, պարտքերը փակեք, որ ձմեռը անցկացնեք, ժողովուրդ ջան, ժողովուրդ, մի րոպե, մի րոպե,
Ջորջ, ներողություն։ Դա Ջորջան, դա ձեր գումարնա, բյուջեի գումարը ծախմապետության ժողովրդի համար։ Ես չեմ ասում գրպաններից տան։ Հիմա 8 միլիարդ է, թող դառնա 9 միլիարդ, բայց ժողովրդին այս վիճակից Ջորջան, օրը 50-100 հոգի տեսնում եմ, սիրտս լցվում է, մարդը ոչ թե լավորից, արցունքը աչքերին, ասում եմ, կորցնում է, տուժում է, ունեցվածքը, հողը, տունը, փողոցում է մնում, մեքենայի մեջ է մնում, հացի խնդիր ունի, երեխային ասենք թե հագնելու բուժման խնդիր ունի, ես նորից եմ ասում, այսօր փոխանակ իրանք, որ ժողովուրդը մեր հետ է, 90% հիմա, այդ ձեր ցավը տանեմ, ձերը տեղել է, եթե դուք տես պահեք ձեզ, ոչ մեկն էլ ձեր կողքին չի լինի, ձեր հետ է, որտև ուզ հավատում է, որ դուք իրանց կողքին կլնեք, իրենց կաջակցեք, մարդկանց հնարավորություն կտաք, այն ու հավատը, որ ժողովուրդը կապել է, ես ասում եմ, ինչ որ ասել եմ, ասելու եմ, ասել եմ, ես ուղություններ եմ ասում, հնարավորություններ եմ ասում, լուծումներ եմ ասում, ես դա չեմ ասում իրանցպես, որ մեզ ընտրեք, լիֆտերը 3-4-ի վրա է լինելու, որ անեք, ես ենք անելու, բոլոր վարչական շրջաններում տներ ենք տալու, այդ էլ ցավը տանեմ, ինչ որ ասում եք, ձեր ասածին տեր եղեք, ես Երևանի քաղաքապետության ժամանակ ասել եմ, որ Բյուջեին գումար էլ չլինի, եթե մենք հաղթենք, բոլոր վարչական շրջաններում բնակարան ենք կառուցելու։ Նորապսակներին տրամադրել են, որ 30 տարի միջին խավը չի կարողացել բնակարան ձեռք բերի։ 2 սենյակ, 3 սենյակում 5-6 հոգի են բնակում։ Երիտասարդը նպատակարմար չի գտնում ամուսնանա։ Եվ իմ խոսքը պահելու համար, որ ոչ թե Ծառուկյանը ասեց գնաց, այլտես ասում է, Ծառուկյանը ինչքան ժամանակ ժողովրդին ինչ ասել է, չկա այդպես բան, որ ասած լինի չանը։ Գնացի Աբովյանի խոսքերի 4 հատ չեն կառուցեի, 20 հատ, որ Ծառուկյանը խոսքը գործա դարձում, 20 հատ բարձակ չեն կառուցել եմ, հիմա կան դե շեղումներ, թեթևակի արագ ենք սկսել, 6 ամսում 20-30 սանտիմ, որ բայց ես ցանկացել եմ, որ նորաստեղծ ընտանիքները, ներգաղթի ժողովուրդը, որ գրանցվեն ասենք թե հունվարի 1-ից, Նորապսակներ են, ընտանիք են կազմում, բարով վայել են, հերթագրել են ոչ թե ծանոթ բարեկամով։ Ես իմ ցանկությունը, Ժորժան, լավ գործ կատարեմ, որ մարդիկ զգան, իրենց մասին մտածող կա, ես էլ ոչ թե խոսքով, այլ զգան, որ լավ բան եմ անում, հպարտ քայլում եմ և օրինակ ծառայեմ։ Ես ասեցի այդ 7 կետերը, որ այսօր ձեզ ասեցի, օդի ջրի պես, Ժորժան, անհրաժեշտ է, որ այսօր պետք է այդ քայլերը լուծեն։ Ասում եմ անփորձ երիտասարդներ են, որ ցե մեկը փորձ ունի, փորձ ունեցողը չի կար արդյունավետ աշխատի, ասում եմ չեք կարը փոխեք, ես ինչ եմ ասել, Ժորջան, այսօր փոխանակ, լսեն ինչ եմ ասել, մեկը օր-օրի իրենց կատարած գործի արդյունքը պատասխանը իրենք ստանալու են, ոչ մի բան էլ մշտական չի, Ժորջան, մարդը պետք է իր կատարած գործի արդյունքը զգա, որ դա իրոք ու ժողովրդն էլ այսօր ոչ թե միայն դատարկ խոսքեր լսեն, Այսօր ասենք թե ես նայում եմ 24-րդ ծրագրի, ժողովուրդ, այս ծրագրերից ոչ թե մեկը օգտված կա, չի ազնվությամբ օգտված կա։ Ես դրա համար ասում եմ ոչ թե նրանք միայն Facebook-ով պետք է ժողովրդին գերակրեն, այդ իրանց պուակով, այլ պետք է գնան ցանկացած թաղամաս, վարչական շրջան, ցանկացած գյուղ, ժողովրդին ասեն, Ժորջան, ի՞նչ խնդիր ունես, լսեն, ասեն, այո, այս հարցը բարձրացնելու ենք, այս խնդիրը լուծելու ենք։ Իմ ասածը սա է, սիրելի ժողովուրդ, որ դա անհրաժեշտ է, ես ասել եմ իմ կառույցներում, անելու եմ ես հիմնական հավաքներ և լսում եմ ձեզ, իմ ասածները ընդունելի է, թե ընդունելի չի։ Եվ այդ հիմնական կազմակերպելու ենք հավաք, որ ժողովուրդը իր խոսքը ասի, որ նրանք իմանան այս խնդիրները անհրաժեշտ է, կամ պետք է լուծեն, կամ թողեն գնան։ Ես ուրիշ բան չեմ ասում, ժողովուրդը այսօր կարիք ունի ուշադրության, կարիք ունի աջակցության, ասել եք, որ ավելի ճոխ ալնելու, ավելի լավ ալնելու, ճոխ ու լավը չեն ուզում ես մարդիկ, ուզում են գոյատևեն, ձմերն անցկացնեն, մինչև բանկը փոխվի, տնտեսություն զարգանա, այսօր ոչ մի ներդրում չունենք, Ժորջա, ոչ մի բան, աշխատատեղ մարդիկ 120,000 մարդ արտագնա աշխատանքի չի գնացել, ասում են աշխատատեղեր ավելաց, այդ ցավը տանեմ, որտե նայում ես փագա, որտե նայում ես վարձով են հանձնում, աշխատանքներն էլ սախսարկել են կես դրույթ, 25%, 10 մարդու տեղը 3 մարդ աշխատում, այսօր կաֆե ես մտնում, նայում ես կաֆեում նստած են մարդիկ, դրա ծա մի հատ սուրճ, մի հատ ջուր,
մարդկանց դա վիճակն է ժողովուրդ ջան այսօր պետք է ժողովրդի դրության մեջ մտնեն հասկանան քայլեր կատարեն ժողովուրդ ջան իմ ասածը սա է որը ես այսքան ասեցի որը ցե մի բան իրականությանը կար որ չեր համապատասխանում եւ ասել են ամենացածել անհրաժեշտ ամենակարևորը ցածինը Ուրեմն ամենակարևորը սիրելի ժողովուրդ Երբ որ մենք որոշենք օրը, օրը կասենք, նորից եմ ասում, օրը լինելը, որ մարդիկ ոչ թե ասեն, այսօր տես 1000 մարդ է եկել կամ 3000 մարդ, մարդիկ ասում են, այսօր չեն գնում կռվի, գալիս են իրան զայնը բարձրացնելով ասում են, մեր պրոբլեմը խնդիրը սա է, հարգելի իշխանություն, մեզ խոսք եք տվեք, կամ այսօր մեր իրավիճակը սա է, մենք խնդրում ենք, որ դուք այդ խնդիրները կարգավորեք, մեր հարցերը լուծեք, ոնց որ ամբողջ աշխարհում է Այնպես չի, ես ինչ որ ճոխություններից եմ խոսում, ասենք իրանցպես չեմ ասում, էլ 3-4-ի վրա լիֆտեր կսարկեմ, կամ ես իմ ես կդնեմ, ենք կբերենք, ես կանենք, որ ես 3 տարիա ոչ մի բան էլ չեն արել։ Էլի ոչ մի բան չի փոխվի։ Ծանոթ բարեկամով, թեկուզ մասնակետ չլինի, ես ա, աշխատող մարդը 15 տարի աշխատելա, պետք է դու գնաս, մերոնք են գալի։ Ա, մերոնք ո՞րն են։ Սաղել ժողովուրդ են։ Սև ու սպիտակը ո՞րն ա։ Եթե մարդը չի կարում աշխատի ուրիշ բան, իսկ եթե մարդը աշխատում է, լիարժեք իրավունքներն են փոխելու։ Շնորհակալ եմ, սիրելի ժողովուրդ, շնորհակալ եմ, զգացված եմ։ Ոչինչ